Vale, bolorín. De sete David nu maman. Այո, de sete David nu maman. David այսօրին չենք ներկայացնելու փոքրիկներին. Գործիքներ. Այո, գործիքներ. Իդեպ մենք ալիքում ունենք տարբեր տեսանյութեր, տարբեր տեսակի գործիքներով, չէ, Դավիթ? Հա, կարամ բացել. Այո, բացի. Կարող ես բացել? Հա. Հիմա ես քեզ կօգնեմ, լավ? Չեմ ուզում. Չես ուզում? Հիմա պիտի մկրատել պետք լինի. Պետք չի։ Հիմա բացի, լավ, եթե կարող ես բացել. Սիրուն է, հիմա այսա բացենք, տեսնենք ամեն մեկը մոտիկից, չէ? Հա. Առաջինը դրելը։ Դրելը։ Մամա, ես լան դադրի տեղումի։ Չէ, այս մեկը բաթերի տեղ չունի, առանց էլեմենտի է, նաև ուղակի պետք է սեղմես։ Մենք ունենք տեսանյութ, որի մեջ դրելը, հենց պետք է դնենք էլեմենտ, որ աշխատեր, չէ, բայց սա առանց էլեմենտի է։ Մենք դրել նա։ Ահա։ Հաջորդը։ Հաջորդը սղոց է, սա մամա։ Այո, սղոց է։ Զգուշ ձեռքդ, չնայած որ խաղալիք է, բայց զգուշ, լավ։ Հա։ Այսպես անենք։ Այո, սեղանը, բայց չենք սղոցում, կփչացնենք։ Ահա եւ սղոցը։ Մյուսը փետ։ Փայտ։ Այո, սա փայտ է, մեխեր էլ ունենք, չէ, այդտեղ։ Հա, մեխեր ունենք։ Հիմա մեխերն է ցույց տանք։ Միշտ չագուճ։ Ինչպես են ասում։ Մուրճ, չէ։ Մուրճ։ Հայերեն ասում են մուրճ։ Հիմա մուրճն էլ ցույց տվեցինք, չէ, Դավիթ։ Իսկ մյուսը հիմա ցույց տանք։ Այդա, որ ասում ենք դրել, չէ, հայերեն ասում են շաղապ, գրական անվանումը շաղապ, ահա, շաղապը և մյուսներն էլ ցույց տանք, դա, հա, մուրճը, մուրճը արդեն, հիմա ու մյուսը ցույց տանք, մյուսը ունենք պտուտական մեխ, Այո, ճիշտ ես, պտուտական մեխ, պտուտական մեխեր։ Պտուտական մեխ ու մենք այսպես անելու համար փայտի մեջ դնում են, ահա, պետք է դնես։ Այսպես եք անում, կարող ես։ Եվ այսպես եք անում, մեր ասենց, կամ ես շաղափով, այդպես պտտում են։ Երկու մեխ, այո, երկու մեխ, երկու մեխեր կան, երկու հատ պտուտական մեխ, այո, երկու հատ, հիմա տեսնենք ինչեր, մյուսը ունենք էսի, անունը չգիտեմ, որ մեկնա դա, էսի, երևի ակցան, կարծում եմ դա ակցանն է, այո, Այո, հիմա մյուսը, մյուսը ես պտուտակահան, մյուսը սպասի տեմ ամույն, մյուսը էսի, նորից մեխեր են, չէ, Այն մյուսն էլ մեխի վերադնելու։ Այդ էսի ավար, մտքն էլ մեխի սենց մեջը։ Այո։ Հիմա հաջորդները ցույց տուր։ Մյուսը
I esia chugitem incha. Ես էլ չգիտեմ դա ինչ է, Դավիթ, բայց գիտեմ, որ բոլսիկ է։ Չէ, ուզում ես ասես խոշորացույց։ Հա, եւ խոշորացույց է։ Միգուցե, բայց չգիտեմ, իրականում դրա անունը ինչ է, հաջորդը տեսնենք։ Լավ, հաջորդը։ Հաջորդը պաշտպանիչ ակնոցն է։ Էսի Այո։ Պաշտպանիչ այդպես ակնոցներ են, որ երբ որ գործ են անում, աչքերի մեջ շու կամ ինչ որ մի բան չընկնի, չէ՞, պաշտպանում է աչքերը։ Այսպես դնում եք մյուսը ցույց տամ։ Այո, մյուսը ցույց տամ։ Մյուսը ունենք դանակ, այս սուր դանակ է, չէ՞, չի կարելի ձեռքին անել։ Խաղալիք է, բայց ձեռքին էլ չի կարելի, չէ՞։ Օ, սուր է, նայ, կտրում է։ Չէ, էսի չկտրեց։ Չէ, կտրած էր արդեն։ Հա, ես համ կտրել։ Լավ, հիմա հաջորդը, անցնենք հաջորդին, Դավիթ։ Այ, հիմա կտրեց։ Հա, դե զգուր, ձեռքը զգուր, հիմա մի կողմ ենք դնում։ Հիմա մյուսը ինչ ունի։ Հայտ։ Այդտեղ 3 մեխերի տեղ կա, չէ՞, որոնք կարող ես 3 հատ մեխեր դնել։ 2 հատ է այդ մեկի վրա։ Այս մեկը ավելի երկար է։ Ահա։ Հիմա մյուսները տեսնենք։ Մյուսը ականջներին պետք է դնել, որպեսզի որպեսի աղմուկը չլսվի, չէ՞, Դավիթ։ Այո, կողքից աղմուկը չլսեն, հենց դրա համար է։ Այո, այսինքն էսի դնում ու դռելով վերցնում։ Շաղափը վերցնում են ու սենս անեն։ Այո, այդպես պետք է անես, որ չլսվի։ Լավ։ Մյուսը էսի է։ Հատուկ դիմակի նման ինչ-որ բան է, չէ՞։ Այո, որ դնեք։ Եվ ինչ լինի։ Էսի որ դնեք եւ մաքուր օդ շնչեք։ Ճիշտ է, մաքուր օդ շնչեն, այլ ոչ թե փոշին ու կեղտը։ Զգուշ։ Ահա, սա է ականջա կալները։ Ականջներին դնելու։ Ականջներդ միած սիրուն սենց արա։ Ահա, հիմա ամբողջովին պաշտպանված ես, չէ՞։ Պաշտպանեք։ Մի հատ փոքր։ Մյուսը ինչն ենք ցույց տալիս։ Ցույց ենք տալիս, այ։ Հնգավ։ Մյուսը ցույց ենք տալիս էսի։ Հա, դրանք ինչ որ պատկերներ են, չէ՞։ Մեկ էլ հա, էս։ Ոնց որ երկրաչափական պատկերներ են, որ պետք է գծագրության համար պետք կա, չէ՞։ Եթե շինարարություն ես անում, այդ պատկերները պետք են գալու քեզ։ Հա։ Որ դու գծես դրանցով։ Մյուսը ցույց տամ։ Այո, ցույց տուր։ Մյուսը այ։ Մյուսներն էլ հանի։ Արդեն պտուտակա բանալիներ են կոչվում, չէ՞, տարբեր չափսերի են։ Այնտեղ ոնց որ մի հատ է կա։ Ահա, եւ մյուսն էլ պտուտակա բանալի։ Մյուսն էլ է ակցան։ Եվ այստեղ ունենք սեկանեմ։ Եվ այո, մեխերի համար նախատեսված։ Այո, մյուսը։ Եվ վերջինը։ Ինչ է։ Կանոն, չէ։ Յա։ Կանոն է։ Եվ կարա սենց հանեք։
դու եկավ քեզ այս գործիքները, Դավիթ։ Հա։ Հավանեցիր։ Հա։ Հավանո՞ւ ես։ Հա։ Ես էլ հավանեցի, շատ լավ գործիքներ են։ Եթե հավանեցիք, սեղմեք լայք։ Հայրանորդակրեք մեր լիքին և սեղմեք լայք։ Տեսություն կհանդիպենք շուտով։ Bye!